Ցանկացած երկրում անհրաժեշտ է խոշոր տնտեսական ծրագրի իրականացում, պետականորեն։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Ստեղից են սաղ դուրս են գալի փոշիով ամբողջ։ Խեղճ բնակիչներն ասում են, ամեն օր փոշ են կուլ տալի։ Հունիսի 3-ն է, Երևան։ Մալաթիա վարչական շրջան, Բաբաջանյան փողոցում կառուցվող էլիտար շենքեր, ինչպես բնակիչներն էին նշում, թաղամասն է։ Նրանք նշում են բնակիչները, որ շատ գոհ են, որ շենքեր է կառուցվում։ Երևանը օր-օրի ընդլայնվում է, բայց բնակիչների առողջության հաշվին շենքեր կառուցելը հաստատ լավ բան չի բերի։ Բնակիչները նշում էին ամեն օր ահա այս շինհրապարակից, հիմա դուք տեսնում եք, բեռնատարները դուրս են գալիս, բարձված հողով կամ ինչ-որ շինարարական ապրանքներով, ամբողջ տարածքը տիրում է փոշի, մեքենաները չի լվացվում։ Փոշին ամբողջ տեսնում եք հարևանությամբ գտնվող բարձրահարկ շենքերի բնակիչները նույնիսկ ասում են լվացքը չեն կարողանում փռել։ Ընկերությունը ոնց որ այս նշված ընկերությունն է կառուցապատողը, տեսնում եք, ոչ մի անհրաժեշտ պարագա կարծես թե չկա, որ ճանապարհը լվանան, բեռնատարները դուրս գալուց պարտադիր պիտի ծածկը փակած լինի, փոշին ասում է սպանում է։ Ահա, այս գրած ցուցանակը գրած է կառուցապատող M Mining ՍՊ, Դավայան Architects ՍՊ-ն հեղինակային հսկողություն, ցեղ մի խոսքով բոլորը կա, այս հիմա այս ընկերությունն է, որ նման թաղամաս է լինելու շենքի, շատ լավ է, ընտիր է, բայց բնակիչների առողջության հաշվին անարդար բան են անում, բնակիչները ճիշտ էլ նշում էին։ Պիտի սա նաև Երևանի քաղաքապետին Տիգրան Ավինյանին, Մալաթիա վարչական շրջանի ղեկավարին, որպեսզի պարտավորեցնեն պարտադիր, մանավանդ ամառվա այս եղանակին փոշին, մարդիկ ասում են, նշում են, որ չեն կարողանում լվացք փռել, չեն կարողանում երեխաները դուրս գան խաղալու։ Այստեղ սիրուն զրուցարան կա ծառերով, սիրուն, բայց տեսնում ես տերևների վրայի փոշին 5 րոպեում ասում է փոշին դնում է։ Պիտի, ինձ թվում է, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան, ձեր մի կարգադրությունը Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար Մխիթարյանին, Ռոմիկ Մխիթարյան, հա, Մխիթարյան բավական է, որպեսզի խնդիրը շատ արագ լուծվի։ Էլ եմ ասում, բնակիչները չեն բողոքում կառուցապատումից, բնակիչները բողոքում են, որ փոշին սպանում է իրանց։ Նայեք, վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում էր հեծանիվ քշեք, առողջ ապրելակերպ, հիմա այս երեխեքը այս փոշու մեջ հեծանիվ են քշում։ Բարև, բարև։ Ամբողջ տարածքը բարձի թողի վիճակ է այդ գծով փոշու։ Տեսնում եք հարևան լցնեն այ տերևների վրի փոշին մի ամբողջ բրիգադա պետք որ այդ փոշին կարողանա մաքրի։ Հասցեն տալիս է Բաբաջանյան, Բաբաջանյան, հասցեն 42 կոտորակ 5, 42 կոտորակ 10, մի խոսքով բարձի թողի վիճակ։ Ու այսպես տեսեք, ամբողջ ճանապարհը ահավոր վիճակ է։ Փոշին, այս պահին չեն աշխատում, բայց աշխատանքային ժամերին այստեղ ասում է փոշին սպանում է։ Ողջույն, ողջույն։ Դե աշխատանքի վախտեր բեռնատարներն ասում սաղ փոշին հելում մինչև ընդ գոնե լվանում են, գոնե էս էլ։ Լվա, բա էդ եմ ասում, էլի։ Արա, մի անգամ ինչ կլինի։ Փոշին սաղ ասում լվացել թռում ենք։ Լվացել, պրոստը հանկարծ այս մոմենտին քամի բլներ, նա տենայս ինչա կատարում ստե։ Երեխեքը չեն կարող խաղան։ Այն հենա սիրուն նայում եմ, սիրուն բիսեդկա է սարքած ծառեր, սաղ փոշին։ Ինչա կատարում։ Փոշին մինչև ուր է հասնում։ 5000 դրամ ափսոսում եմ նա ավտոյցան կան, այսքան միլիոնների մեջ ենք Հա, ջերով գոնե Բայց քեզ ցային։ ասպետական ցույց տամ էլ ինչ հայաց Էն յանը, հա, ու սաղ փոշի։ Ինչ վիճակի մեջ է։ Բա էլի ժողովուրդ ջան։ Էս փոշուն ո՞նց եք խաղում։ Վեսից հետո ենք խաղում։ Էս փոշուն։ Բացում ենք արե, Հա, բայց փոշին նայ, տերևները։ 7-ից հետո։ կանաչապատել ենք։ Փոշի մեր սովորել է, մեր Փոշին փոշուն ինչ չենք անենք, փոխանակ Պետք է թրջեն էլի, լվանան, ամեն օր ջրեն, հա, էդ եմ ասում էլի։ Ո՞վ է մեղավոր, ցավը տանեն։ Դե հա, այս մարդը էդ է ասում, դա Բնակիչներն են։ Սա, հələ պատերն են, որ նայում Ագոյ, մի հատ էս խաչմերուկ որ գալիս ենք, Հա։ որ ավտո, գալիս են էս որ խանութ որ կա, չէ՞։ Հա։ Կայն ասում հենց խաչմերուկի դիմաց։ Ձախը փակ, աջը փակ, այստեղ գնացող չի նկատում ճանապարհ։ Ավարի բունա, միլիոնական Վթաներ անդադ ելնում է։ Զնակը դրած է, Այս չէ՞։ խաչմերուկ որ կա, չի գալիս հենց քթի մեջ կայնում են, այ գիծը փակում են։ Այս է Մի շապ շարվում կայնում են, են, մի հատ որ բարձր կամազները է, գալի չի է, կարելի, այ վերջ, գայ- պլոկկա է ստե, ժամերով։ Միլիցիային քանական ասել եք, մի զնակ դրեք կամ մի թողեք Սա անում։ փոշի է, գա։ Սա փոշի է, շինարարության փոշին է։ Հա մարդիկ ասում են՝ «Սարքեք», մենք չենք ասում մի սարքեք, բայց մարդկանց առողջության հաշվին չէ, հա։ Իհարկե։ Մի սաղ Այս գյոզան հայացը մենք ձեզի շուտ էինք է հրավիրել, դու մարդ էիր ուղարկել ստե, հիշում ես։ մի վայրկյան, մի վայրկյան, հեսա, նայ, սաղ, նայ, սիրուն սարքած։ Դե սիրուն դե մի քիչ էյանը նայ ինչ հա կատարվում։ Հələ դու ես տնա, Փոշին միջև դե գալիս է, չէ՞։ Սես հայատ ոչ մի տեղ Չէ, փոշին միջև ընդ է հեթում է։ Ցավը տամ ստե վաղ ուրեմն 2 րոպե սեղանը սրբում ես, 2 րոպե դու նորից ես թոզան։ Հենց բեռնատարները տեղից ելնում են։ Սաղ սարքել ենք, սաղ ավիրին ենք ես, սաղ։ Նստեն նոր։ Ստիպած նայ աթոռները հանում եմ, չեմ թողում որ ստե նստեն։ Հա, բա փոշին Արա փոշին չես ուտում են ես բանվորները, սաղ զիբիլ է ստե։ Փնթի են էլի։ Սիրուն անկյուն է սարքած։ Էսի սաղ մենք ենք ժողովուրդով արել, մեր էս պտեի բնակիչներով, եկան էլ արդեն վсё։ Սենց հայատ Բանգլադեշ գոյություն չունի, նայ։ Վրաս դրել է։ 5 րոպեն հերիքա որ Օզանոց ասա, խոզը։ Ստեղից էլ են, չէ, դուրս գալի։ Հա, այնյանից էլ են դուրս։ Ստեղից էլ են շինարար։ Այս խոզը նոր եմ բացել, պատերազմը մեր սեր, որ չթողայիք ես։ Հա։ Այս ավտոները սաղ սրանց, ստեղ է լստում, այս հայաթը։ Ու փոշի ու բան։ Երեխեքի խաղալու տեղ չկա աբսոլյուտն ընկեր։ Սաղ էլ սրանց ավտոներն էս Բա աշխատողների։ քաղաքապետարան, թաղապետարան չեք ասում։ Դիմելով ընկեր, ով է մեզի բանա Ինչ են ասում, բա։ Հիմիկվա վիճակը ոնց է։ Կամազները գալիս սենց են մտնում։ Ու փոշի, դուման։ Ինչ պետք է կամազները, ինչ պետք է լիստել։ Դու պատկերացրա արդեն ինչ է։ Էս այնյանից ճանապարհ են անում, հիմա ուզում բացեն, թազա։ Թազա փոշու Հա, ճանապարհ։ այն է, ուզում են սենց բացեն ճանապարհ, որ սենց Նայ, սիրուն զրուցարան, հա։ Ատե ոնց եք նստում այս փոշուն։ Մի կերպ, չէ, մի կերպ։ Հա, հենա, նա էլի Դու պետք է հիմի չգայր, է, դու պետք է Ցերեկը, որ գայր, որ դες ինչ է կատարվում։ Արդեն պատկերացնում եմ, այ ցավը տա։ Բան չկա։ Էսա սիրուն հերոսի անկյուն։ Ախպեր զոհված, իրեք հատ զոհված ունենք ես արած։ Էն էլ է, չէ, ճանապարհ, էն ինչ ճանապարհ է։ Ճանապարհ են ուզում բացեն սրանց համար, որ մեր հայաթի մեջով գաս էս պայլամո էդ հա։ Հա։ Այդքան պայքարեցին, այդքան պայքարեցին, որ այս ճանապարհը չտանք, չեղավ։ Նայ, սիրուն հերոսների հերոսի անունով։ Ասում եմ, սենց հայաթ չկա ախպեր Բանգլադեշում, այս միակ մեր հայաթն է, էն էլ ավիրին։ Ստեղ էլ է, չէ, փոշի ելնում որ։ Ընկեր, դու փմ չես պատկերացնում, որ սենց թոզ ելնի, քամի, ինչ կդառնաս դու։ Այս շենքերը չի երևում, ընկեր։ Եթե ժամանակ ունես, մի հատ ցերեկ արի, էլի, նկարի։ Ցերեկը տենամ էլ ուրա ժամանակ ալնում։ Արդեն պատկերացնում, չէ, ունեմ, տեսանյութեր ունեմ, բնակիչները ուղարկել են։ Եթե չէ,